Այսօր եթե խոսում են որ սոցիալական բուն չի լինի, նաև պետք է նկատի ունենան որ մեր երկում այնքան վտանգված բաներ կան, այնպիսի լուրջ մարտահրավերներ կան, որ ժողովուրդը կարող է դուրս գա փողոց, մտքում պահելով սոցիալականը, բայց դուրս գա քաղաքական կարգախոսներով։ Իսկ դրա համար ավելի քան նախադրյալներ կան։ Եվ ամբողջ աշխարհում պատմությունը ցույց է տվել, եթե տևական ժամանակ սոցիալական խնդիրները չեն լուծվում, ժողովուրդը ներկայացնում է քաղաքական պահանջ. Իշխանություն հեռացիր։ Եթե այդ պահին իշխանությունը նույնիսկ պատրաստ լինի 10 անգամ ավելի շատ սոցիալական հարց լուծի, քան ժողովուրդը դրա համար փողոց էր դուս եկել, միևնույնն է, նա քաղաքական պահանջից չի հրաժարվելու։ Հայաստանում չի լինի եգիպտական կամ չգիտես ինչ աֆրիկյան դեպ, չի լինի ոչ եգիպտական, ոչ էլ թունիսական, ոչ էլ ուկրաինական, կլինի հայկական։ Իր առանձնահատկություններով ոչ մեկը թող հույսը չդնի նրա վրա, որ ալիքի ժամանակ որևէ մեկը կհովանավորի, պետք է անել ամեն ինչ, որ այդ ալիքը չառաջանա, որը հիմա բարենպաստ պայմանը ինչով, աշխարհի գործընթացներ մեկ, այս ահագնացող գնաճը համաշխարհային միջալոց պրոցեսներ, որի դեմը մեր երկրում ոչ մի կերպ չեն կարողանում առնել, էլ չեմ ասում, որ մեր մոտ որպես կանոն աշխարհի մեջ վատ բան ակատը, մեր մի քանի անգամ է դա մեծանում այդ թվերը, դա նաև երևում է տնտեսական անկման հետ կապված, այսինքն սրան գումարվելու է առաջիկա ընտրություններ, եւ ժողովուրդը գիտի, որ ոչ մի դրական բան չի սպասվելու, եւ նաեւ իրան հստակ հայտարարեցին, որ իշխանությունը ասում է, քաղաքական թիմը չեն փոխելու։ Ավելի կտրուկ մարտահրավեր նետված ժողովրդին, ես ասեմ, եթե մեր երկրում հավանականությունը հեղափոխության 0.1%-ական էր, մեր իշխանությունը հաստատուն քայլերով երկիրը տանում է 0.001-ի։ Հանկացած քայլ, որ մեր երկրում այսօր կատարվում է, բոլորս տեսնում ենք, դա ընդհանրապես փորձում են վարչարարությունը կատարելագործել, ավելի շատ փող վերցնել։ Ժողովուրդը չի տեսնում, որ այդ քայլերը տանում է բարեփոխման։ Լինի դա ապայի տեսքով, լինի դա մաքսազրտվող գումարների տեսքով, ինչի տեսքով էլ լինի, դա խոսում է, կամ էլ չէ խոշոր հարկատունների մոտ, ասենք մարդը լինի, որը կարողանա։ Այսինքն մենք խոսում ենք ընդհանրապես, որ պետության մոտ այն կարծիքն է, որ ժողովրդի մոտ կա փող, որի տեղը իրանք չգիտեին, հիմա ման կգան, կգտնեն, այդ փողը կվերցնեն։ Որևէ բարեփոխում չի իրականացում։ Մենք այսօր ասում ենք, որ վաղվա համար մենք այսօր մտածում ենք, բայց այսօրը չենք անում, որ վաղվա փողը կուտակենք։ Այսինքն սա ի՞նչ քաղաքականություն է։ Այսօր տնտեսական քաղաքականությունը բացարձակապես ցախողված է, ու դրա համար մի խնդիր կա։ Ես անձնապես եւ մեր կուսակցությունը, որ անկավել հեռահար ձևով են մտածում պետության քայլերի մասին, որտեղ իրավիճական երբեք չեն կարողանեն, ոչ էլ որևէ պրոցեսից ոգևորվում են, որ շատ արագ գնան դրոշը վերցնեն, ոչ էլ հիասթափվում են, որպեսզի չհիասթափվես, դու շատ չոգևորվես։ Դրա համար շատ ցավով եմ ասում, որովհետեւ մենք երբեք կողմնակից չենք եղել արյունահեղության կամ հեղափոխության կամ որևէ բանի։ Պարզապես ասում ենք, եթե այսօր իշխանությունները չստեղծեն ազգային փրկության կոմիտե իշխանական ուժերով ավելի լայն ձևաչափով ու հասկանան այդ վիճակից ո՞նց են դուրս գալու, այդ կոմիտեն կստեղծվի հրապարակում։ Եթե մեր երկիրը իր ներսում այդ ալիքը չկարողացավ որևէ ձևով կանոնակարգել, դրսից ոչ մի ուժ իրանց չի օգնելու, սկսած նրանից, որ նաև Ռուսաստանի վրա հույս դնողները առնվազն միամիտ են։ Բաց թողումներ, այսպես ասած սխալներ ակնհայտորեն, եւ դա որևէ մեկը այդ պատասխանատվությունը պետք է կրի, վերցնի իր վրա, դա կարող է լինել կամ ազգային ժողովը, կամ կառավարությունը, որևէ մեկը պետք է հեռանա թատերաբեմից, որպիսի այդ սխալները գրվեն, բարդեն, այո, գրվեն իրա վրա, բայց այդ պատե առիթը պետք է լինի իր կորեկտության մեջ, սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է, միանալու ենք Լևոն Տեր-Պետրոսյանի այսօրվա միտինգին, ես կասեի, ՀԱԿ-ի կողմից անցկացվող մարտի 1-ի միտինգին մենք միանալու ենք։